Բարև ձեզ, սիրելի հեռուստատեսի տեղի եթերում Smart Time-ն է, ձեզ հետ Էլենը։ Այսօր խոսելու ենք մի կենցաղային տեխնիկայի մասին, որի բացակայության դեպքում կանաց աշխատանքը շատ դժվար է լինում։ Կենցաղային տեխնիկան լվացքի մեքենան է։ Առաջարկում եմ տեղափոխվել խանութ սրահ, պարզել լվացքի մեքենան ընտրելու նրբությունները, ուղղել մեզ հուզող հարցեր ապրանքագետին և լինել օգտակար ձեզ ընտրություն կատարելիս։ Սիրելի հեռուստադիտող, մենք այժմ գտնվում ենք Դավթաշեն համայնքում տեղակայված Երևան Սիթի սուպերմարկետի 3-րդ հարկում գտնվող Վեգա խանութ սրահի լվացքի մեքենաների բաժնում։ Այժմ առաջարկում եմ մոտենալ ապրանքագետ Գևորգին և հղել մեզ հուզող հարցերը։ Բարև ձեզ, Գևորգ։ Բարև ձեզ։ Առաջին հարցը դա այն է, որ կուզեի ձեզ հղել, թե արդյոք քանի տեսակի բրենդերի լվացքի մեքենաները ներկայացված ձեր սրահում։ Շուկայում առկան բազմաթիվ տեսակի լվացքի մեքենաներ, Վեգա խանութների սրահներում ցուցադրված են մոտ 80 տեսակի լվացքի մեքենաներ, ինչպիսիք են հարավկորեական Daewon, Samsung, LG-ն, գերմանական Hansan, Bosch-ը, իտալական Electrolux-ը եւ Ariston-ը եւ ամերիկյան Whirlpool ֆիրմաները եւ այլ ֆիրմաներից ունենք ներկայացված բրենդներ։ Խնդրեմ ասեք մեզ, թե շուկայում քանի տեսակի լվացքի մեքենաներ գոյություն ունեն։ Ընդհանրապես շուկայում առկա են երկու տեսակի լվացքի մեքենաներ՝ կիսաավտոմատ եւ ավտոմատ։ Կիսաավտոմատ լվացքի մեքենաները բոլորից քաշ ցանոթ են արդեն իրենց աշխատանքային սկզբունքով, բաղկացած են երկու խցիկից՝ լվացող խցիկ եւ քամու խցիկ, եւ պահանջում են լվացքի ժամանակ անընդհատ լվացքին միջամտում։ Գևորգ, կցույց տաք մեզ մի օրինակ կիսաավտոմատ լվացքի մեքենայի։ Իհարկե, մոտենանք այն կողմ։ Այս պահին ձեզ ցուցադրեմ Վեգա ընկերության արտադրած բոլոր ավտոմատ լվացքի մեքենան։ Կիսաավտոմատ տարբերակում, ինչպես նշեցի, խցիկները առկա են երկու հատ՝ լվացող խցիկ եւ քամող խցիկ։ Ուղղակի կիսաավտոմատ լվացքի մեքենաների դեպքում ջուրը տաքացնելու հնարավորություն չունի եւ լվացքի ժամանակ պետք է անընդհատ միջամտել լվացքին, այսինքն լվացքի ցիկլից դեպի քամող ցիկլ պետք է արվի ավտոմատի փոխարեն ձեռքով տարբերակով տեղափոխումը շորերի։ Գևորգ, ասեք հետրամ, թե ավտոմատ լվացքի մեքենաները տարբերվում են իրենց աշխատանքային բնույթով։ Այո, ավտոմատ լվացքի մեքենաները նույնպես տարբերվում են աշխատանքային իրենց բնույթով։ Ավտոմատ լվացքի մեքենաներն են լինում են երկու տեսակի՝ վերևից ներբեռնվող եւ հորիզոնական վերբեռնվող։ Կարող ենք մոտենալ սուստամ։ Ինչպես ասացի, վերևից ներբեռնվող լվացքի մեքենաների ցույց տամ ձեզ։ Լվացքի մեքենան ունի երկու կարևոր առանձնահատկություն։ Առաջին առանձնահատկությունը դա այն է, որ բարաբանը ամրացված է կորպուսին երկու կողմից, որն էլ ի տարբերություն հորիզոնականի, այն ամրացված է միայն հետևի մասից։ Իսկ երբ որ ամրացված է լինում երկու կողմից, նա ազդում է բարաբանի ճիշտ աշխատանքի վրա, որը ազդում է նաև մեքենայի երկարակեցության վրա եւ բարաբանի ճիշտ աշխատանքին։ Եվ երկրորդ կարևոր առանձնահատկությունը դա այն է, երբ հորիզոնական լվացքի մեքենաների ներբեռնողների ժամանակ չեք կարողանում լվացքի ցիկլին միջամտել, իսկ վերևից ներբեռնող լվացքի մեքենաների դեպքում լվացքի ժամանակ, եթե ինչ-որ հագուստ մոռացել եք գցել կամ ցանկանում եք հանել, շատ հեշտությամբ կարող ենք ուղղակի բացել, լվացքը դադարեցնել, լվացքի շորը հանել կամ ավելացնել եւ նորից շարունակել լվացքը։ Իսկ ինչ խորհուրդ կտաք հաճախորդներին, ինչի վրա պետք է ուշադրություն դարձնել լվացքի մեքենան ընտրելիս։ Այժմ մոտենան գերմանական Hansa ընկերության ֆիրմային, ըստ տվյալների ես փորձեմ բացատրել։ Այժմ ներկայացնեմ Hansa ֆիրմայի լվացքի մեքենան։ Հիմնականում հաճախորդին հետաքրքրում է առաջինը լվացքի մեքենայի չափսերը։ Բոլոր լվացքի մեքենաների մոտ չափսերը ստանդարտ են։ Հորիզոնական մասում կազմում են 60 սանտիմետր եւ բարձրությունը բոլորի մոտ 85 սանտիմետր է։ Միայն լվացքի մեքենաները ավտոմատ տարբերվում են խորությամբ, սկսվում է 33 սանտիմետրից մինչեւ 60 սանտիմետր։ Օրինակ ես նկատեցի, որ տվյալ լվացքի մեքենան ունի էկրան, ասեք թե ինչ առավելություն է տալիս էկրանը օգտագործողներին։ Էկրանները նշեմ նախ ընդհանրապես լինում են 3 տեսակի՝ աշխատանքացույց, ժամանակացույց եւ ինֆորմացիոն։ Այս պահին ես ցույց կտամ ինֆորմացիոն էկրանի տարբերակը եւ փորձեմ բացատրել ինչու՞ն է դրա առավելությունը։ Ինֆորմացիոն էկրանների դեպքում հիմնականում լվացքի ողջ ընթացքը կարող ենք տեսնել, որը որ ցույց է տալիս լվացքի ռեժիմը, քամելու ռեժիմը, թե ջրի պատաշային որ ներս է ընթանում ջուրը, բոլոր ռեժիմներին ցույց է տալիս։ Ինչպես նշեցի, ինֆորմացիոն էկրանների դեպքում
կարող ենք հետևել լվացքի ողջ ռեժիմին, լվացքի ռեժիմին, ջերմաստիճանի ռեժիմին, հետևենք թե քանի աբարոտում պետք է նա աշխատի քամելու ընթացքում, եւ ամենակարևորը այս մոդելների մոտ, որ կուզենայի որպես կարևոր հատկություն նշել, դա փականի ռեժիմն է, որը որ էկրանի վրա ավելի պարզ ցույց է տալիս։ Մնացած լվացքի մեքենաների մոտ փականի ռեժիմը անջատվելուց հետո մոտավորապես պետք է անցնի 1 րոպե, որպեսզի կարողանանք դուռը բացել։ Իսկ կոնկրետ այս մոդելի մոտ լվացքի անմիջապես ավարտից հետո մեխանիկական միջոցով փականը բացվում է եւ անմիջապես լվացքից հետո կարող ենք բացել։ Այժմ ձեզ ցույց տամ լվացքի ընթացքում ռեժիմը, երբ որ ինքը գտնվում է լվացքի ռեժիմի մեջ, անմիջապես էկրանին ցույց է տալիս, որ փականը փակ վիճակում է եւ չէ կարող դուռը բացել։ Լվացքի անմիջապես ավարտից հետո նույն դաշտում երևում է բացված փականի տեսքով նշանը, որովից հետո նոր կարողանում եք անմիջապես բացել դուռը եւ շարունակել հետագա աշխատանքը։ Իսկ հաճախորդները ինքնուրույն կարող են ծանոթանալ լվացքի մեքենաների բնութագրերին։ Այո, իհարկե, հաճախորդը կարող է ինքնուրույն ծանոթանալ, քանի որ մեքենաների վրա փակցված է իր բնութագիրը, օրինակ կոնկրետ այս մոդելը պատկանում է ADAS-ին, քանի որ նա մնացած մոդելների համեմատ ավելի քիչ հոսանք է ծախսում եւ ավելի խնայողաբար է օգտագործում ջուրը։ Կոնկրետ ցույց տամ ինչպես կարող է հաճախորդը ինքնուրույն կողմնորոշվել՝ փակցված իր վրա տարեկան կտրվածքով հոսանքի ծախսը, ջրի ծախսը, ներբեռնվող ծավալը, պտույտների քանակը, ինչու C-դասի, որ նշված են թվերով, բացատրեմ, մինչև 1000 պտույտ կատարող լվացքի մեքենաների մոտ նշված է C-տարբերակով, 1200-ից մինչև 1600 պտույտի դեպքում նշվում է B-կարգով, իսկ 1600 եւ բարձր պտույտների դեպքում նշվում է A-տարբերակը։ Եվ այստեղ նշված են նրա ջրի աշխատանքի ձայնային դեցիբելները, որը համեմատաբար ավելի քիչ է, եւ քանվող ռեժիմում աշխատող դեցիբելները, որ ավելի համեմատաբար քիչ են եւ աշխատում են ավելի անաղմուկ։ Իսկ արդյոք բարձր պտույտների դեպքում կարող է կտորը ամբողջովին չորանալ։ Ասեմ, որ ոչ, պտույտները կապ չունեն շորի ամբողջովին չորացման հետ, եթե ցանկություն ունեն հաճախորդները, որ իպիսի շորը ամբողջովին չորանա, այդ դեպքում պետք է ձեռք բերեն կամ չորանոցով տարբերակները, որոնք արդեն շուկայում առկա են մեքենաների մեջ, եւ կամ պետք է ձեռք բերեն առանցին չորանոց, որը համեմատաբար առանցին չորանոցը ավելի էֆեկտիվ է աշխատում, ավելի խնայողաբար, քան չորանոցով լվացքի մեքենաների տարբերակը։ Կասեք, թե ինչպիսի նյութերը պետք օգտագործել ավտոմատ լվացքի մեքենաների համար եւ արդյոք ջրային կիրը եւ աղերը վնասում են մեքենայի բարաբանը։ Ուրեմն, ասեմ, նախատեսված են ավտոմատ լվացքի մեքենաների համար հատուկ լվացքի փոշիներ, հատուկ հեղուկներ։ Հիմնական ստանդարտ լվացքի ռեժիմների ժամանակ փոշին օգտագործում ենք երկրորդ դարակում։ Իսկ երբ որ պետք է արվի նախնական լվացք, կամ ցանկանում ենք, որ օգտագործենք այդ նույն ձերշեշտած ջրային կիրի համար հատուկ նախատեսված նյութերը, օգտագործում ենք այս դարակում, նախնական լվացքի դեպքում օգտագործում ենք այս դարակը։ Այո, իհարկե, վնասում են ջրային կիրը եւ ջրային աղերը մեքենային, ազդում է եւ տեյնի վրա եւ բարաբանի վրա։ Ուղղակի խորհուրդ կտամ օգտագործել ցանկացած լվացքի ժամանակ, որոնք արդեն շուկայում առկա են նյութեր եւ փոշիներ կան, որոնցում նույնպես պարունակում են այդ նյութերը, որոնք պաշտպանում են եւ էմալը եւ բարաբանը եւ նպաստում են երկարակեցության համար։ Երբ մենք հաճախ տարբեր բնակարաններում տեսնում ենք լվացքի մեքենաները, թե խոհանոցում եւ թե լոգարաններում, կասեք, թե որ պայմաններն են ճիշտ ավելի լվացքի մեքենայի աշխատանքի համար։ Ընդհանրապես ցանկալի է, որպեսզի լվացքի մեքենան տեղադրված լինի չոր միջավայրում։ Կան շուկայում փոսակցություններ, որ ասում են կան ֆիրմաներ, որոնք թույլ է տրվում օգտագործել լոգարանում, քանի որ նրանց կառավարվող վահանակը պաշտպանված է խոնավությունից, բայց ասեմ, որ դա այդքան էլ այդպես չէ, քանի որ բացի կառավարվող վահանակից նաև իր մեջ պարունակում են շատ դետալներ, նույն հենց այն նույն բարաբանը, որոնք նույնպես խոնավության ընթացքում կարող են ենթարկվել կոռոզիայի եւ շարքից դուրս գալ։ Ցանկալի է ընտեղադրել շոր միջավայրում, դա կլինի խոհանոց, կլինի լվացքատուն, որպեսզի ավելի երկար եւ օգտագործենք լվացքի մեքենան։ Դե ինձ սիրել է հեռուստադիտող այսօրվա համար այսքանը, հուսամ կարողացանք օգտակար լինել եւ ընտրություն կատարել, իսկ լինեք ավելի տեղեկացված։ Ինչպես տեսանք, վեգախանութիրահում կա լվացքի մեքենաների բազմաթիվ տեսականի առաջարկված տարբեր բրենդերի կողմից։ Դե իսկ հանսա լվացքի մեքենա գնելու դեպքում ես ձեզ խորհուրդ կտամ գնել վեգախանութիրահից, քանզի վեգան հանդիսանում է հանսայի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, եթերում Smart Time-ներ ձեզ հետ Էլենը, հետևեք հաղորդաշարին եւ եղեք տեղեկացված։ Ցտեսություն, մինչ հաջորդ շաբաթ։